Իսկ դուք գիտե՞ք, թե որ ձուկն է աշխարհում համարվում ամենաագրեսիվն ու չարը։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Եվ դա շնաձուկը չէ, ինչպես շատերդ եք կարծում։ Հինգերորդ տեղում մեզ մոտ հսկայական լոքոններն են։ Այս ձկները կարող են կշռել մինչև 300 կիլոգրամ, և եթե դուք անհանգստացնեք նրանց բազմացման շրջանում, լոքոն կարող է հարձակվել ձեզ վրա։ Չորրորդ տեղն է զբաղեցնում պիրանյաները։ Բավական է պարզապես նայել այս տեսանյութը, որտեղ ցուցադրված է, թե ինչպես են իրենց պահում պիրանյաները Ամազոն գետում, և ամեն ինչ միանգամից պարզ է դառնում։ Ի դեպ, այս ձկները կարող են որսալ նույնիսկ կոկորդիլոսների։ Երրորդ տեղում բոլորին հայտնի Գողիաթ վագրային ձուկն է։ Ձկների աշխարհում այս ձուկը համարվում է մեգա պիրանյա։ Միայն այս պիրանյան կարող է աճել մինչև 2 մետր երկարությամբ, ընդ որում նա ունի 32 սուր ատամներ։ Ձկնոսների շրջանում նրանից շատերն են վախենում։ Երկրորդ տեղում արդարացիորեն գտնվում է խոյադելֆինը, կասատկան։ Այս ձուկը ծովային աշխարհի իսկական խուլիգան է։ Սա միակ ձուկն է, որը կարող է որսալ շնաձկների, և միակ կենդանի էակը, մարդուց բացի, որը որս է անում պարզապես հաճույքի համար։ Դրա հետ մեկտեղ նա ունի բանականության բարձր մակարդակ, ինչը նրան դարձնում է ավելի գիշատիչ։ Առաջին տեղում է այս թվացյալ սիրունիկ ձուկը, որը կոչվում է տիգերֆիշ կամ տիգեր։ Այս ձուկը բառացիորեն հարձակվում է բոլորի վրա, ում տեսնում է առանց պատճառի։ Միջին հաշվարկով տարեկան այն հարձակվում է մոտ 10,000 մարդու վրա, և մեր բախտը շատ է բերել, որ այս հրեշը մեծանում է ընդամենը կես մետր երկարությամբ։ Չմոռանաս գրել մեկնաբանություն։ Չենք մոռանում բաժանորդագրվել Նարեկ Դեմիրճյան էջին։ Շնորհակալություն։